Արևձես մայրիկիս խորհուրդով որոշեցի ընթերցել Վախթան Ղազանյանի պատմվածքների ժողովածը։ Շատ խելացի և իմաստուն գիրք է, շատ ուսուցողական բաներ կան։ Նաև այս գիրքը ընթերցելուց հետո ես լրիվ ուրիշ ձև նայեցի բոլոր կենդանիներին։ Այս գիրքը սովորեցնում է խղճալ և փայփայել բնությունն ու կենդանիներին։ Նաև դժվարություն ունեցա բարբար տեքստը կարդալուց, որովհետև բարբարը մի քիչ դժվար է ընթերցվում, բայց նաև սովորեցի նոր լավ և հետաքրքիր բարբարային ձևեր խոսելու։ Նաև մի պատմվածք կար, որը ընթերցելուց ես մի քիչ դաժանություն զգացի, որը մայր Արչն էր։ Այնտեղ նա պատմում էր Արչի և իր ձագի մասին։ Այդ պատմվածքը մի քիչ դաժան էր, բայց հետո ես հասկացա, որ այդ պատմվածքը նաև շատ ուսուցողական էր, որովհետև սովորեցնում էր փայփայել բնությունը, հոգ տանել բնությանը։ Խորհուրդ եմ տալիս այս գիրքը վերցնել, կարդալ իմ բոլոր տարեկիցներին, կարծում եմ այս գիրքը նրանց շատ հետաքրքրի։